Այսօր լավ ճոխ քորում ունենք, պաստորեն։ Կարծես թե մեր հանձնաժողովի վերջին նիստն է։ Օրակարգում մի հարց ունենք։ Պետական ոչ առևտրային կազմակերպությունների մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին, օրենքի նախագիծն ենք քննարկելու։ Հեղինակներ Մխիթար Հայրապետյան, Հովհաննես Հովհաննեսյան, կառավարության հարակից զեկուցողը ասաց մի 10 րոպեից կմոտենա, երևի սկսենք, եթե հասցնի մոտենալ մինչև մեր ավարտը, իր կարծիքը կասի, եթե չէ, համեցեք պարոն Հովհաննեսյան։ Օրակարգի հետ կապված հարցեր կան, ես առաջարկում եմ օրակարգը հաստատել, մինչև պարոն Հովհաննեսյան կներկայացնի, ովքեր են կողմ։ Երեք մանրամասը խոսել ենք օրինագծի մասին, բայց մի անգամ ևս ասենք, էական փոփոխություն չի եղել, կառավարության առաջարկը ընդունվել է, ոնց որ կառավարության ներկայացուցիչը ասեց, այսինքն որևէ տարանթերցում, տարաձայնություն, թե կառավարության հետ, թե ներսում չկա, վերաբերվում է ՊՕԱԿ-ների օրենքում լրացում կատարելուն, որով հնարավորություն է ստեղծվում լիազոր մարմիններին տնօրենների պաշտոնական լիազորություններից ազատումը իրականացնել նաև աշխատանքային օրենսգրքով և այլ ոլորտային օրենքներով, որովհետև որոշ իմաստով սահմանափակված էր դա, այսինքն հստակ թվարկվում էր և վերջ, դրանից զուտ որևէ բան չկար, որի պատճառով դատարանում բավականի շատ գործեր կային ու այդ գործերը առաջ էլ չէին գնում, այս է պատճառը, որ մենք հղում ենք անում այլ օրենսդրական ակտերին և ավելացնում ենք ընտողը, որ օրենքով սահմանված այլ ձևերով։ Շնորհակալություն, պարոն Հովհաննեսյան, հարցեր կան, պարոն Հովհաննեսյան, նախագիծ ըստեղության մանրամասը քննարկել ենք, ես ուզում եմ տեղեկացնել ձեզ, որ կառավարության կարծիքը ի սկզբանե բացասական էր, որը վերաբերում էր նախագծի նախնական տարբերակին, դրա համար գրավոր նախագծի եզրակացության մեջ տված է բացասական եզրակացություն, բայց հիշում եք մեր առաջին նիստի ընթացքում արդարության փոխնախարար պարոն Դանելյանը ներկայացրեց, որ այդ տեսքով, փոփոխված տեսքով ընդունելի է և կարծում եմ այստեղ որևիցե խնդիր չկա, ավելացնելու բան կա նախագծին, ելույթներ, համեցեք Տիկին Տիգրանյան։ Որպես հարակից զեկուցող առանձին ելույթ չունենամ, ուղղակի հիմա դիտարկումս ասեմ դրա հետ կապված։ Պարոն Հովհաննեսյան, ես կխնդրեմ հետագայում, մենք ամեն դեպքում մի հատ դիտարկենք, սա ամենակ այս օրենքին չի վերաբերում, էլի ընդհանրապես, ու դաշտը մի օրինականացնենք, այսինքն միասնական մոտեցում լինի ընդհանրապես այդ պայմանագրերի լուծմանը։ Տեսեք, առաջարկը քննարկվել է հանձնաժողովում, ձևակերպները խմբագրեցինք, ընդունելի էր, բայց ինձ համար կոնկրետ շատ անընդունելի է, ոչ թե այս օրենքի հետ կապված, այլ ընդհանրապես, երբ որ մենք ունենք մի հատ, ասենք մասնավոր հատվածի աշխատանքային պայմանագրերը կարգավորող մի հատ ամբողջական օրենսգիր, բայց ընթացիկ օրենքներում սկսել է օրենսդիրը հետագայում տարբեր մոտեցումներ ցուցաբերել, ինչ որ առանձնահատկությունից ելնելով։ Գուցե մենք հետագայում նաև այս օրենքի կիրարկման արդյունքում դիտարկենք հնարավորությունը ընդհանրապես 16-րդ հոդվածի 3-րդ մասը ուժը կորցրած ճանաչելու մասին, և շատ ավելի լայն հնարավորություն կա աշխորի 113 հոդվածով գնալ և այդ հարցերը կարգավորել ու միասնականացնել ամբողջը։ Ես ասում եմ հետոյի համար մտքում ունենալու և նաև ձեր տեսադաշտում պահեք, թե այս փոփոխությունները արդյոք տալիս են այն մեր ցանկալի արդյունքը, որը այս փոփոխություններով հետապնդվում է այդ նպատակը, և այդ մոնիտորինգի արդյունքում էլ իսկապես մենք մի օր կգանք նրա, որ ամբողջը կտանենք մեկ դաշտի մեջ, էլ առանձին քննաբաների անհրաժեշտություն չի լինի, սա զուտ ոնց որ օրենքի հետընթաց մոնիտորինգի մեխանիզմ։ Շնորհակալություն։ Իհարկե ընդունելի է, ինստիտուցիոնալ մոտեցում եք առաջարկում խնդրի լուծման, ես երկու ձեռքով կողմեմ, դե պետք է լուծեք, ես խորհրդանում չեմ լինելու, դուք եք լինելու, դուք եք լուծեք։ Հուսով ենք քննարկումներին կմասնակցեք, պարոն Հովհաննեսյան, այլ ասելիք չկա, դրենք քվեարկության, քվեարկությանը դրվում պետական ոչ առևտրային կազմակերպությունների մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին,
օրենքի նախագիծը, ովքեր են կողմ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, նշեցի, որ մեր անձնաժողովի վերջինիսն է այսօր, բոլորիդ շնորհակալություն եմ հայտնում կառուցողական և արդյունավետ այս 2.5 տարիների աշխատանքի համար։ Շնորհակալություն բոլորին։